Արմնուլ լրատվականին հայտնի դարձավ, որ Երևանի կենտրոնում համերի անորսալի վարորդի գործով ավարտական փուլ է հայտարարվել և գործը առաջիկայում կուղարկվի դատարան։ Հիշեցնենք, որ 2023 թվականի փետրվարի 11-ին կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական առաջին բաժին հաղորդում էր ստացվել այն մասին, որ փետրվարի 10-ին ժամը 23:30-ի սահմաններում Հանրապետության հրապարակում պարեկային ծառայության ծառայողներին է մոտեցել համերմակտիշի ավտոմեքենան, որի վարորդը մեքենան լիցքավորելու համար գումար է պահանջել պարեկներից։ Մերժում ստանալուց հետո բացահայտ անարգալից վերաբերմունք դրսևորելով հասարակության նկատմամբ նա մեքենան վարել է Աբովյան փողոցով, երթևեկությանը հանդիպակաց չի ենթարկվել ոստիկանության ծառայողների կանգ առ ազդանշանին, մեքենան շարունակել է վարել Արամի, Բուզանդիվ, Սարգսյանի, Ագաթանգեղոսի, Տիգրան Մեծի, Ամիրյան փողոցներով, այդ թվում նաև հետյոտնի համար նախատեսված վայրով, դիտավորյալ վնասելով փողոցներում կայանված թվով 8 քաղաքացիական մեքենաներ։ Այնուհետև նա երթևեկել է Հայաստանի Հանրապետության կառավարության վարչական շենքի հանդիպակաց ոչ երթևեկելի հատվածով, որտեղ շարունակելով չենթարկվել պարեկային ծառայության օրինական պահանջին, վրաերթի է ենթարկել պարեկային ծառայության աշխատակցին, դիտավորյալ վնասել է պարեկային ծառայության թվով 3 ավտոմեքենա։ Այդ գործողությունները կանխելու համար պարեկային ծառայողներն իրենց ամրակցված ատրճանակներով մոտ տարածությունից մի քանի անգամ կրակեր են վերոհիշալ ավտոմեքենայի անվադողերի ուղղությամբ, փորձելով կանգնեցնել, սակայն վարորդը շարունակել է երթևեկությունը խույս տալով պարեկներից, մեքենան թողել է Երևան քաղաքի Ագաթանգեղոսի 7-րդ շենքի կամարանցման տակ և դիմել փախուստի։ Վարույթի գործողությունների արդյունքում պարզվել է համերմակտիշի ավտոմեքենան պատկանում է Արարատի մարզի բնակիչ Գեղամ Սեին, ով եղել է ենթադրաբար թմրանյութի ազդեցության տակ։ Պարզվել էր, որ տեղակ լինելով որդու թմրամոր լինելու մասին հայրն ավտոմեքենայի բալանիները թաքցրել է նրանից, սակայն երիտասարդը փնտրել ու գտել էր ավտոմեքենայի պահեստային բանալին, որից հետո ավտոմեքենայով մարզից եկել է Երևան քաղաք։ Նախաքունությունը արդեն ավարտական փուլում է, Գեղամսն շարունակում է մնալ կալանքի տակ։ Տեսնենք, թե ինչ որոշում կկայացնի նախաքննական մարմինը և ինչ է սպասվում երիտասարդին դատարանում։